Այդ ինչ եք, կներեք արտահայտությամբ, դուրս տալիս։ Ինչ է նշանակում ապացուցված դեպք կա, որ միշիկը այն ծրավոր գլուխը միշիկն էլ է պատին տվել, ասողն էլ է պատին տվել, կասկածողն էլ հետն է պատին տվել։ Իսկ ինչ ասում եմ, գլուխը պատին է տվել, նա ով տենց բան է ասում։ Ով որ տենց բան է ասում, ասում եմ, դուրս չտաք, չհամարձակվեք դուրս տալ, չհամարձակվեք դուրս տալ, բառից բուն իմաստով։ Եվ ինչ վերաբերում է ծրարով փողերին, ես գիտեմ, որ դրանց հետ կապված հարուցված քրեական գործեր կան, ես դա քննելու կարիք չունեմ, Հայաստանի Հանրապետության իրավասու մարմինները կքննեն եւ կտան անհրաժեշտ պատասխաններ։ Իմ աղջիկը Մարիամը փոքր էր, մենք կազմակերպել էինք ծնունդ, ինչ որ մի սրճարանում, կինս։ Եվ դրա ծնունդից մի օր հետո հայկական ժամանակում առաջի էջում լույս տեսավ մի հոդված, որ իբր թե իմ աղջիկը ձեռքին կրում էր ադամանդներով ինչ որ շղթա, խոսքը գնում է 2 թե 3 տարեկան երեխայի մասին։ Եվ ամենակարևորը, իր սոսկան, երեխայի սոսկան ոսկուց էր եւ ադամանդապատ։ Եվ ինչ որ ուրիշ բաներ, հղումը ինչ որ մեկը որ տեսել է, դուք հասկանում եք, չէ՞, որ խոսքը գնում է 3 տարեկան երեխայի մասին, ասել որ դա հաճելի էր, իհարկե ոչ։ Բայց կինս ավելի ծանր տարավ այդ պատմությունը, որովհետև դա տգեղ պատմություն, ամբողջ քաղաքը սկսում է, գիտեք, սկսում են խոսալ, այդ ճիշտ է, սուտ է եւ այլն, այլն, ինչևիցե։ Մյուս օրը իմ կյանքում հայտնվեց Նիկոլ Փաշինյանի մտերիմ գործընկեր, հայկական ժամանակի խմբագրության անդամ, ի դեպ շատ նորմալ եւ դաստիարակված մարդ, շատ շատ գիտակ մարդ, այսօրվա ազգային ժողովի անդամ, պատգամավոր Հայկ Գևորգյանը, որը իր բարի եւ դաստիարակված ժպիտով ասաց, որ գիտես, եթե չես ուզում երեխայի մասին տենց բաներ գրվի, մտնենք անձնականը, դե Նիկոլը գիտես, մի քիչ տարօրինակ է, մի քիչ որ բան անենք։ Եւ ես դες ուզում եմ ամոթով խոստովանեմ, որ ես որպեսզի ընտանիքս գոնե թողնեն այդ սրբապիղծները հանգիստ, գնացի գործարքի եւ պայմանավորվեցինք, որ ամսեկան իրենց չվաճառված թերթերը համաս ինչ-որ սիստեմի սխեմայի միջոցով մենք կֆինանսավորենք, որպեսզի իրանք չունենան թերթային վազվռատ, որտեւ հայկական ժամանակ թերթը չէր վաճառվում, բացարձակ ոչ ոքի հետաքրքիր չէր, ինչպես նաև հիմա։ Ես ուզում եմ ձեզ ասեմ, որ ես իմ կյանքում մի անգամ եմ ենթարկվել շանտաժի։ Եվ դա արել եմ սխալ, արել եմ մեծ սխալ, արել եմ մեծ սխալ, որտեղ իրականում ֆինանսավորել եմ իմ ընտանեկան երջանկության համար հոգեբանական տեռորիստին։